Այս կիրակի մեր եկեղեցին նշում էր Սուրբ Եղիա Մարգարեայի հիշատակության օրը, որին հաջորդող երկուշաբթի օրվանից սկսվում է Արարատյան շաբաթը։ Սուրբ Եղիա Մարգարեան հայտնի է Տիրոջ հանդեպ ունեցած հավատարմությամբ։ Հայ առաքելական եկեղեցու տոնելի սրբերի շարքում Սուրբ Եղիա Մարգարեային առանձնահատուկ տեղ է հատկացված։ Սրբի հիշատակությունը կատարվում է հոգեգալստին հաջորդող կիրակի օրը։ Մայրաթորի Սրբոց Հրեշտակապետաց եկեղեցում Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ պատարագ մատուցեց Գևորգյան հոգևոր ճեմարանի տեսուչ Գարեգին Վարդապետ Համբարձումյանը։ Օրը նշանավորվեց հատկապես Գևորգյան ճեմարանի ավարտական լսարանի սաների համար, որպես Գևորգյան ճեմարանի սան վերջին անգամ էին մասնակցում այս եկեղեցում մատուցվող կիրակնորյա պատարագին և ձևավորված ավանդույթի համաձայն Սուրբ Սեղանին հենց նրանք էին սպասավորում։ Ավարտական լսարանի սաներից Եղիշե Սարգսակյանը, խոսելով ճեմարանական կյանքի և ուսումնառության տարիների մասին, ասում է, ամենամեծ տարբերությունը թերևս ճեմարանի և աշխարհիկ բուհերի միջև աղոթական կյանքն է, որը շատ կարևորված է այստեղ։ Ուսումնառությանը շահախված է նաև աղոթքը և ճեմարանցին առանց աղոթքի և միայն ուսումնառության չի լինում, այլ պետք է միախառնված լինի ընթացքը, որովհետև իբրև մարդ կայանում է և իբրև ոգևորական պատրաստում և պետք է գումարվի նաև աղոթական կյանքը, որը ժամերգությունները, պատարագը, որ պետք է մասնակցի ճեմարանցին և կարողանա իսպաս եկեղեցու և մեր ազգի հետագայում կիրառի իր ստացած եկեղեցական գիտելիքները։ Տեր Գարեգին Վարդապետ Համբարձումյանն իր քարոզում անդրադարձավ օրվա խորհրդին, հայր Սուրբը խոսեց նաև Եղիա Մարգարեայի կերպարի մասին, ավարտական լսարանի սաներին մաղթեց կրելով նրա օրինակն իրենց մեջ լինել ճեմարանի արժանի զավակ և կարողանալ զորացնել մարդկանց հոգևոր կյանքը։ Ճեմարանի 6-րդ լսարանի սաների համար սա ուսանողական կապա կրելու վերջին տարին էր, նրանցից շատերը կհամալրեն Մայրաթորի հոգևորականության շարքերը։ Կան սկզբունքներ, որոնց համաձայն հոգևոր ծառայությունը ցանկացած վայրում պետք է լինի Քրիստոսը կենտրոն, պետք է ամեն միջոց օգտագործել, որպեսզի Տիրոջ խոսքի քարոշությունը իմ անձի միջոցով իրականանա։ Աստծո կամքով որտեղ որ նշանակվենք, որտեղ որ Վեհապար Հայրապետի օրհնությամբ մեզ նշանակեն, անշուշտ այնտեղ պետք է իրականացնենք այն, ինչը մենք կոչված ենք։ Հանգստի շրջանում ճեմարանականները հնարավորություն կունենան տարվա ընթացքում ունեցած որոշ բաց թողումներ շտկել, թեմատիկ ուսումնասիրություններ կատարել և հայրենիքում կամ Սփյուռքում իրենց հովվական առաջին քայլերն անել։ Սովորաբար ամառային արձակուրդների ընթացքին մեր ճեմարանականները զանազան թեմերում, կառույցներում, թե Հայաստանում և թե Սփյուռքում բերում են իրենց ծառայությունը և դրանով երկուստեք օգտակարություն են ունենում, թե իրենք հովվական փորձառություն են ստանում իրենց ապագա ծառայության համար և թե օգտակարություն են բերում այդ համայնքներում ծառայող հոգևորականներին։ Այս առումով նաև բացառություն չէ այս ուսումնական տարվա ավարտը և ամառային արձակուրդները։ Ճեմարանականները պետք է ծառայություն բերեն թե ճամբարներում, թե զանազան ծուխերում և բարեսիրական կառույցներում։ Իսկ մինչ այդ բակալավրիատի 29 և մագիստրատուրայի 16 սաները կպատրաստվեն ավարտաճառերի պաշտպանությանը, որը կմեկնարկի հունիսի 21-ին։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։